Մենք ի սկզբանե պլանավորում էինք նկարահանումը Վրաստանում, բայց երբ որ ամեն ինչ հաշվեցինք, հասկացանք, որ Վրաստանում չենք ձգում անենք։ Ու Միշան ասում է՝ կարող է Շրի Լանկա թռնենք նկարենք։ Alfonsina con tu soledad, qué poemas nuevos fuiste a buscar. Որը կուզենայիր հենց առաջի հաղորդմանը երգեիր, չես երգել, բայց այսօր կերգես։ Բայց ափսոս չեմ կարող Ճանե։ գտնել սրտիդ բանալին։ Ճանե։ Զեհնա այմու սուբրա։ Վահաշտես մակ, Վրացերեն, Թենիսերեն, հա, չեմ հասկանում։ Տունիս, Տունիս։ Իսպաներեն, Հա, թունիսերեն։ And I was running far away. Would I run off the world someday? Nobody knows, nobody knows. And Աչքս նայ քեզի ջեյրան ես, չկա քեզ պես գյոզալ մարալ ես, ալմազ աչքդ վառ է ջեյրան ես, իմ յարն ես, քնքուշ լեզվով հոգիս կհանես, ալտարսյանկով խելքդ կտանես, աշոտիկիդ կաչով խելքահան, ինձ կանես։ Will you be my baby, անպայման, will you be my lover, անպայման, will you be my shoulder, անպայման, անպայման, will you be my lover, անպայման, will you be my master, անպայման, will you be my baby, անպայման, անպայման։ Բարձր սարի ձյունի նման ես, բուրմունքիդ մեջ անուշ ռեհան ես, հոգուս միակ դեղն ու դարման ես, իմ յարն ես, իմ յարն ես, անտառ աչքիդ կանաչ մուրատ ես, սրտիս համար անուշ խրատ ես, շուրթիս վրա անուշ արպատ ես, իմ յարն ես, իմ յարն ես։ Will you be my baby, անպայման, will you be my lover, անպայման, will you be my north star, անպայման, անպայման, will you be my lover, անպայման, will you be my baby, անպայման, will you be my baby, անպայման, անպայման։ Մոհանա։ Relax Relax Project։ Եվ Սեդա, Սեդա, Սեդա։ Սեդա, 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 Սեդա։ Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք միացել եք Նորալիք YouTube-յան հարթակին և այսօր դուք վայելեցիք Մոհանայի նոր երգի cover-ը։ Մոհանան էլ ասում է անպայման։ Օ, շատ լավ, շատ լավ։ Եվս մեկ անգամ ողջունենք մեր հետևորդներին, դիտողներին։ Չմոռանանք անպայման ծափահարել թե Relax Project-ին և թե Մոհանային գեղեցիկ երգի համար։ Շնորհավորում եմ, շատ լավ երգ է ստացվել։ Մոհանան արդեն երկրորդ անգամ է մեզ մոտ հյուրընկալել, ու Ինչի համար շատ ուրախ եմ։ Հա, մենք էլ ենք շատ ուրախ, Մոհանա ջան։ Օրինակ, քեզ դուր եկավ էլի մեր տարբերակը։ Շատ ֆանտաստիկ։ Ես ուզում եմ ծափահարենք Relax Project-ին եւս մեկ անգամ։ Գեղեցկուհի տաղանդավոր երգչուհի Սեդային։ Ֆանտաստիկ է, շատ-շատ շնորհակալ եմ։ Էս Վլադի գաղափարն է, այսինքն Վլադ։ Վլադի Վլադինը չի, Վլադինը չի։ Բանն է։ Բոլորին։ Բոլորին։ Սենց է, սենց է, գիտես, Մոհանա ջան, համեստություն Համեստ է։ Համեստ է, համեստ է պահում իրեն, արա, ոայ։ Այսօր Մոհանան էլ է համեստ, ոտաբոբիկ չի։ Հա, ճիշտ է, Չէ, անցած անգամ մենք խալի ունեինք, գորգ ունեինք, այս անգամ չունենք։ Բայց Ջան, ես գեղեցկուհիներին խնդրեցի հա։ և պատրաստված եմ, էլի։ Իրանք ինձ տվեցին սա։ Ահա։ Եվ ես այսօր էլ կլինեմ բոբիկ։ Գեղեցկուհիներ չեմ հավատում։ Վերադառնանք մեր եթերին, մեր խոսակցությանը։ Մոհանաս, Ջան։ ուզում եմ կիսվես քո այդ նորությունով, քո նոր երգի պրեմիերայով, տեսահոլովակով ու մի փոքր չակերտները դու էլ բացես։ Երգի հեղինակը, խոսքերի և երաժշտության հեղինակը ես եմ։ համահեղինակ եմ Ֆարգոյի հետ, Հարութի հետ։ Music production-ը եւս Ֆարգոյինն է։ Տեսահոլովակի հետ կապված հետաքրքիր պատմություն ունեմ։ Հələ, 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 ինձ հետաքրքիր է։ Ուրեմն մենք ի սկզբանե պլանավորում էինք նկարահանումը Վրաստանում, բայց երբ որ ամեն ինչ հաշվեցինք, Ինչը հաշվեցիք։ Ֆինանսական։ Ծախսերը ֆինանսականը, հասկացանք, որ Վրաստանում չենք ձգում անենք, ու Միշան ասում է, կարող է Շրի Լանկա թռնենք նկարենք։ Նայ, Չեք Վրաստան չեն պատկերացնի։ ձգում, բայց ձգում են Շրի Լանկա։ Չեք պատկերացնի, Ձրի են, բան։ չեք պատկերացնի, ավելի էժան եղավ, քան Վրաստանը։ Լուրջ։ Լուրջ։ Այդպես։ Ու ոնց եղավ։ Ու նկարեցինք Շրի Լանկայում։ Քանի օրում։ 7 օրով էինք գնացել, որոնցից Որից 8 օրը հանգստացանք։ Որից 8 օր չէ, 7 օրից 4 օրը նկարում էինք առավոտվա, հենց լույսը Լույսը բացվում էր, մինչև արևի մայր մտնելը նկարում էինք։ Ես օրինակ տեսել եմ տեսահոլովակի մեջ, որ դու էքստրեմալ բաներ ես անում։ Մոտոցիկլը հայերեն ոնց է։ Ինքնաբրբրտիչ։ Ինչ։ Ինչ։ Ինքնաբրբրտիչ ոնց։ Մի խոսքով, մոտոցիկլի վրա դու հակառակ ես նստած, քեզ համար դա վախենալու Չէ, ես սիրում եմ էքստրիմ բաներ շատ։ Իսկ որ փղի հետ ես նկարվել։ Փղի։ Հա, փիղը, փիղը, փիղը։ Փիղը։ Փիղը համաձայն էր։ Փիղը համաձայնվեց։ Իսկ փիղի մի օրվա ելույթավճարը ինչ արժեր, Մոհանա, գիտես։ Հեսա ասեմ, փղի 10 րոպեն արժեր 3000 դրամ արժեր։ 10 րոպեն 3000 դրամ։ 10 րոպեն, այո։ Ու ինչքան եք նկարել փղին։ Նկարել ենք 20 րոպե գդետը։ Հա, 6000-ով պրծել եք։ 6000-ով։ 6000-ով։ Ես առաջին անգամ էի տեսնում փիղ, ու իմ երազանքներից էր փիղ Դու տեսնելը։ գազանանոց չես գնացել։ Դե գնացել եմ։ Մերը բանա, չէ, մերը խեղճ, ասես Հո, նստած շատ է իր համար, խեղճ քիթը փիղ ա։ կախ, քիթը կախ, բան չկա անելու։ Իսկ այն կողքի մարդիկ, որ կային, իրանց էլ եք վճարել։ Չէ, դա դրա համար եմ ասում, ավելի էժան է դուրս եկել, քան Վրաստանը։ Տենց օքեյ է, որ առանց մարդկանց վճարելու նկարեք։ Իրենք են ցանկացել նկարահանվել, մենք պարտադիր իրենցից հարցրել ենք մինչև նկարելը, Ուզեք թե չէ, բացատրել ենք։ իրանք էլ համաձայնվել են։ Իհարկե։ Ապրես շատ, շարունակել ստեղծագործել։ Ես նշեցի, որ անցած անգամ դու մեզ մոտ հյուր էիր։ Ընդհանուր ինչ կասես հաղորդման մասին։ Շատ-շատ հավանել եմ, շատ-շատ սիրել եմ, ու շատ ուրախ եմ եւս մեկ անգամ լինել հյուր։ Շատ-շատ շնորհակալ եմ ու շատ սիրուն գործ եք անում, ֆանտաստիկ, տարբերվող, շատ սիրուն հաղորդում եք անում։ Ապրես, Մոանա ջան, շատ շնորհակալություն։ Շատ ապրես։ Օրինակ, հաղորդումը նայելուց հետո քո մոտ մի էսպիսի միտք չեկա, որ այ գիտես ոնց կուզենայի օրինակ էսինչ երգի երգել։ Եկավ։ Այն հաղորդմանը, որ մտքիդ եկել է, որ կուզենայիր երգել։ Հիմա այդ ժամանակն է։ Հանգիստ, որ երգը եկավ մտքիդ, օրինակ, որը կուզենայիր հենց առաջի հաղորդմանը երգեիր, չես երգել, բայց այսօր կերգես։ Այդ բացը լրացնենք այսօր։ Երգը կոչվում է Շևեչվի Լանդեպս, Մեգի Գոգիտիձեի վրացերեն է։ Չգիտեմ, եթե երեխեք գիտեն։ Վրացերեն իմացող ունենք մեջներս։ Ով գիտի։ Ով գիտի։ Գիտեք։ Ով գիտի։ Գիտեք։ Շևեչվի Լանդեպս։ Հա։ Բայց կարա ինչ որ բան։ Ծանոթ է այդ երգը։ Ծանոթ է։ Ինձ օրինակ ծանոթ չի։ Ուրա։ Նարեկին ծանոթ չի։ 4 ակորդ ընդամենը, այս արագ կարենք։ 4 ակորդ, սովորել ես ակորդները։ Երրորդը չէ։ 1 2 4։ Դե դավայց մի հատ փորձենք։ Բայց ես պետք է բառերը բացեմ։ Դու հանգիստ բառերը բաց, Մոանա ջան։ Չիլի, չիլի։ Եթե չի լինի, չի լինի։ Եղել է արդեն։ Եղել է, եղել է, եղել է։ Չի լինի։ Էսա։ Այո։ Ներում ենք, Հայարփի ջան, ասա ինչ ա եղել։ Մի րոպե ստոպ, ինչ ա եղել։ Լարից ընկա, բառը չեմ հավատում։ Քարոնը լարի։ Բա մեր մոտ լարից էլ ան գնում կանոնը, բա ոնց, մենակ կարկինով ոչի։ Չխոսանք լարես։ Չխոսանք։ Նայ, օրինակ, ինչի վրացերեն, Մոանա։ Ինչի վրացերեն։ Հա, Շրի Լանկա, հայկական տեսահոլովակ, անգլերեն բառեր կա մեջը, Մոտոփիղ։ Վրաստան, մոտոփիղ, Մեկը մյուսի հետ կապ չունի Չէ, բայց- ընդհանրապես իր։ Բայց Բան չունեմ ինչու ասելու։ ոչ։ Դե ինձ թվում է դու վրացերեն ընտրեցին նրա համար, որտեվ դու որոշել ես տեսահոլովակը հենց սկզբում Վրաստանում նկարեիր։ Այ ճիշտ է։ Вот, հիմա երգի, հետո կխոսանք այս թեմայով։ Ասա որ կարող եմ մռնեմ։ Կարում ես։ Գնաց, Հայարփի լարած մտի։ չեմ հասկանում։ Էս այդ մոմենտն է, էլի։ Օհո, հո, հո։ Էսը ռելաքսն է, էլի։ Օ։ Արա մարդ ասում է հաղորդում չվարի, նստի լսի։ Ուղղակի նստի լսի։ Չի լինի տենց։ Կլինի, ինչու՞ Կլինի։ ոչ։ Կլինի։ Չգիտեմ։ Չէ՞։ Դե չի լինի, չի լինի։ Դե չի Շարունակենք, լինի։ ինչ ասեմ։ Դե տենց է, տենց է, ինչ ասեմ։ Մանա ջան, ինձ հետաքրքիր է համագործակցություններ։ Անում ես, կցանկանայիր համագործակցել ինչ-որ մեկի հետ, կամ եթե առաջարկ լինի, կմերժես կամ չես մերժի, ինչի համար չես, նու, սենց։ Նկատի ունես դուետի։ Հա, հա, խոսենք դրա մասին։ Համագործակցություններ եւ դուետներ։ Հա։ Համագործակցությունները, այո, իհարկե լինում են եւ լինում են շատ տարբեր։ Լինում են թե երաժշտական, թե համերգներ, ելույթներ եւ թատրոնի հետ կապված ներկայացումներ եւ ինչ-որ նկարահանումներ։ Դե իրականում ոնց ես նայում համագործակցությանը, դուետին ոնց ես նայում։ Սիրով ես բաց եմ համագործակցությունների, դուետների, եթե ինձ համապատասխանը ոճը կամ տրամադրությունը, vibe-ը, մեծ սիրով։ Ելույթներիդ մասին կուզեմ զրուցել, լինում են, չէ, որ ունենում ես համերգներ, կորպորատիվներին մասնակցում ես, դու ամեն կորպորատիվին նոր պլեյլիստ ես հավաքում, թե քո մշտական երգերով ես հանդես գալիս, ինչը որ ելույթ ես ունենում։ Երգացանկ բնականաբար կա, արդեն ընտրված երգեր կան, ռեպերտուար կա Ըստ դրա են, չէ, պատրաստ։ քեզ կանչում։ Հա, լինում է, որ ըստ դրա, լինում է, որ օրինակ, էլի տարբեր նայ։ Ընտրված երգացանկ կա, բայց ես նորից բաց եմ քննարկմանը։ Եթե միջոցառման ֆորմատը, vibe-ը, ինչ որ բան պարտադրում է, որ օրինակ այսպես լավ կլիներ, որ օրինակ այս երկու երգը եւս լինեին, ինչու ոչ, եթե ինձ համապատասխանում են, սիրով, եթե ինձ համապատասխանում են։ Հա, իսկ եղել է այդ առիթների ժամանակ, որ մի հատ ձյաձ, ձյաձ։ Գազի, գազի, անունը չի կարող էլ ասել։ Աչոնիկ, աչոնիկ։ Հիմնականում ասում են Մոն ջան։ Մոն ջան։ Գալիս են, ասում են, չգիտեմ, Մանա ջան, մի հատ բան արա, էլի, մի հատ են մեր Այ տենց ոնց դու նկարագրում ես, սենց չի եղել, բայց եղել են դեպքեր, որ եկել են ասել են, որ խնդրենք էս, Օրինակ։ Հիմա պատկերացրու, ես այդ մարդն եմ, հազիվ ոտերը հավաքել է իրար վրա, եկել ասում Մոնջն, մի հատ բան, մի հատ Սև սև աչերը երգես։ Չգիտեմ, որ երգեմ Սև սև Բացի աչերը։ բառերը երգի։ Գիտեմ այդ ոճի երգեր, բնականաբար։ Հա։ Լուրջ ես ասում։ Չեմ հավատում։ Սպասի, չեմ հավատում։ Քեֆ ա կայնում, մի րոպե։ Լուրջ։ Որը, հլը ասա, խնդրում եմ։ Խնդրում եմ։ Դե Որը։ Չգիտեմ։ Մի լարվի։ Սրտից բանալին։ Բայց ափսոս չեմ կարող գտնել սրտից բանալին, որ տոնից։ Տոնը ասա։ Հլը Չէ։ Հլը պայեք, բայց Տոնը ափսոս ասա։ չեմ կարող, Չէ, չէ, խնդրում եմ, վայ, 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 էդի վայ։ գիտեք, չէ՞։ Սետ։ Ես լավ չեմ կատարում ուղղակի։ Ուրեմն, էսի սենց ա պետք անել։ Սիրելի հետևորդներ, հատուկ ձեր համար գեղեցկուհի Մոհանայի կատարումը սրտից բանալին։ Ես սկսեմ, դու շարունակի, բալես։ Տենց ա, էլի։ Քո աչքերը ծով են կապույտ, դու կանաչ ես ու ծաղկում, դու ժպտում ես արևաշող, քո շուրթերն են վարդագույն, քեզանով է կյանքը խնդում, քեզանով եմ երջանիկ, մի կյանք ունեմ, նվիրեմ քեզ, Վաու։ մի հեռանա ինձանից։ Մտի։ Արեք էդի, արեք։ Բայց ափսոս չեմ կարող Ճանե, գտնել սրտիդ բանալին։ ճանե։ Քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ կրծքին։ Ճանա։ Իմ տանջանքն, իմ սերը պատմեմ համայն աշխարհին։ Քեզ սիրեմ, քեզ սիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին։ Քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ կրծքին, իմ տանջանքն, իմ սերը պատմեմ համայն աշխարհին։ Քեզ սիրեմ, քեզ սիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ։ Բրավո։ Ապրեք, չէ, Մոհանա, ապրես, ապրես, տեսար, տեսար ինչ լավ ա։ Այո, Մեկ էլ տեսար, մի օր մեկը եկավ, ասեց, Մոհանա ջան, բալես, են, որ երգել է իրեն, դե։ Զիր, բայց դուետ ենք երգեն, հենց որ պիտի դու էլ ես ասում, մենք կերգենք, խնդիր չի։ Լավն էր։ Պրոբլեմ չկա, Մոհանա ջան։ Ինձ կարաս կանչես, ռայդեր ունես։ Ունեմ։ Ինչ է ռայդերիդ մեջ։ Երաժշտական ռայդեր ա։ Ալա, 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 վերադառնանք Դե, մեր հաղորդման։ երաժշտական ռայդեր։ Տեխնический։ Էդի ո՞րն է, ես չգիտեմ։ Տեխնический ռայդեր։ То есть այն ինչը որ պետք է նկատի ունես, Հա, ինչ է պահանջվում դրա մեջ։ Ռայդերը գիտեմ Всё, իրականում что ինչ է, нужно բայց ինչ է для պետք։ Օրինակ, միկրոֆոններ, միկրոֆոն, լարեր, լարեր։ ինստրումենտներ, նայած, опять же, ըստ Մի րոպե, դու քո խմբով չես գնում։ Այո, Մոհանա Ինչ բենդ։ ինստրումենտ։ Դրամ սեթը օրինակ, Բարաբանը, հա։ допустим, Հա։ գիտարը գալիս է գիտարով, Հա։ например։ Ախի բարաբանը բարաբանով չի գալի։ Մեծ է, Բարաբանը բարաբանով։ Բարաբանը բարաբանով չի Փիղն գալի։ էլ միանգամից թող գա։ Ես միշտ զարմացել եմ, էլ որ գնում են բենդով նվագելու, բարաբան, հարվածային գործիքներ հարվածողը չի բերում իր գործիքը։ Ինչի՞, մենակ Մեծ է։ փայտիկները վերցնում գալիս է։ Մեծ է։ Հա հիմա մարդկատը չունի տեղ օրինակ գործիք, ինքը չպիտի բերի իրանը։ Դրա համար տրամադրում են Փայտիկներն է երկար է։ Փայտիկներն է երկար է, բայց ասենք ինչով է դա պայմանավորված։ Այսինքն եթե այդ ամեն ինչը չեն ապահովում քեզ, Ապահովում են։ Չէ, քո համերգը չի կայանում։ Ռայդերը դա Դե եթե չկա գործիք նվագելու, դիտողների համար էլի, ասենք որ ավելի պարզ լինի։ Հասկացա։ Մեկը չէ, մենք գիտենք, գիտենք, խոսում։ Հասկացա։ Իրականում Ես իմ համար էլ rider հորինեմ։ Ասեմ, օրինակ, չի։ Երաժշտական։ Rider-ը ես եմ։ Հա, չէ, չէ, rider-ից մեջ գրած է, Վլադը չպիտի լինի տարածքում։ Օրինակ, ինչի՞ է Վլադը հենց հիմա տարածքում, իմ rider-ի մեջ ես գրել եմ։ Rider-ը։ Չէ, օրինակ, ես ասեմ, ես որ, չգիտեմ, ինչ որ տեղեր, որ կանչում են, ասում են rider, ես նախ շոյվում եմ, եւ երկրորդը ասում եմ, իմ rider-ի մեջ ինչ է, պիտի ուտելիքի մեջ չլինի սունկ, Հա։ Հա։ Ալերգիկ ես։ Հա, եւ պետք է լինի անպայման շոկոլադնի վաֆլի։ Լուրջ։ Հա։ Այդ երկուսը եղավ, ինձ էլ բան պետք չի։ Ինչ էժան է։ Իսկ որ Հա, ֆիրմա։ բա, ես էժան եմ։ Իսկ ֆիրման կապ ունի շոկոլադնի վաֆլի։ Հա, դա չեմ կարող ասեմ։ Ասա ինչու։ Հա, Հա, չեմ վայ, կարող հասկացա, լավ։ Վերադառնալով դուետների թեմային, կա ինչ որ համաշխարհային մի դեմք, մի աստղ, երգիչ կամ երգչուհի, ինչու ոչ, Բացի որ, հա, բացի մեզնից, որ կուզենայիր իր հետ դուետ անել կամ իր երգի մեջ երկուսով լինեիք։ Վլադ ջան, Relax Project-ից սիրով։ Իսկ համաշխարհային արտիստներից կա։ Հա։ Շատ են, բայց հիմա մտքիս եկավ Ռիչարդ Բոնա։ Ռիչարդ Բոնա։ Էդ ո՞վ է։ Ո՞վ է։ Բասիստ։ Բասիստ։ Նարեկ, դու Երգիչ, գիտես։ բասիստ։ Ռիչարդ Բոնա։ Գնա ստեղից։ Նարեկ, դու բասիստ ես։ Կա։ Այո, ես գիտեմ այդ երգը։ Մենակ Որտեղից Նարեկ, գիտես։ մենք գնանք, էլի Նարեկ Երբ ես հասցրել։ Հա, հայտնի երգ է, ոնց չի։ Չնայած մենակ ինքը ճանաչեց, ասեց հայտնի բասիստ է, մենք բոլորս Որտեվ ինքը մենակ երաժիշտ չի։ Կդրես։ Էս ձեր անձնականն է, ես չեմ կարող խառնվեմ, տղերք։ Լուրջ նար, եթե գիտես, մի հատ փորձենք։ Տոն հասկանա։ Դե, երկուսով ա պեր։ Հալո։ Գիտեմ, որ աղջիկներ Սոլ մինոր։ Սոլ մինոր։ Okay, հələ տեսնենք որն է։ Յա, տենց է սկսում։ Յա, միշտ իսպանացիները տենց է, չէ՞ սկսում։ Մի փոքր կբարձրացնեք դաշնամուրի մոտ։ Դաշնամուրը մի փոքր բարձրացրեք։ Բաս ուր է։ Հեսա կտա։ Por la planta arena que lame el mar, su pequeña huella no vuelve más. Y un sendero solo de penas silencias llegó hasta el agua profundo. Y sendero solo de penas mudas llegó hasta la espuma. Sabe Dios que angustia te acompañó, que dolores viejos calló tu voz para recostarte arrullada en el canto de las caracolas marinas. La canción que canta en el fondo oscuro del mar, la caracola. Te vas, Alfonsina, con tu soledad. ¿Qué poemas nuevos fuiste a buscar? Una voz antigua de viento de mar te requebra el alma y ya está llevando y te vas hacia allá como el sueño dormida, Alfonsina vestida del mar. Ոայ։ Ապրես դու, հա։ Նարեկ ջան, մոլոդեց։ Բրավո, բրավո, բրավո։ Ընտիր բասը նվագվա, ընտիր սաղ գնաց տեղը։ Ապրես, մանա։ Վերջը լավ չէր։ Սիրուն էր շատ։ Մեկը լայվ է։ Մեկը դու գիտեիր մենակ, որ լավ չէր։ Մենք բոլորս չգիտեինք, մենք մեր համար այս ամեն ինչը շատ սիրուն էր։ Ինձ թվում է այնտեղ նոտաները, կլավիշը չէ, հերիք ես, տա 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 դուրս էին նվագում, հետո հետ բերեց։ Էս կով եկավ, էս հետ կով բերեց։ Չէ՞, չէ, բայց լավ էր, լուրջ։ Բա, էս էլ Relax Project-ի Նարեկը։ Էս ինչ խզում։ Տեսար, Մոանա Նարեկ։ Լավ դուետ է, էդի լավ դուետ է։ Դուետ է, էլի դուետ է ալում։ Դուետ ասա։ Դուետ ասա, հիմի դուետ ասա։ Հիմա օրինակ այս երգը։ Հա։ Քո պլեյլիստում կա։ Հա։ Կա։ Իսկ քո պլեյլիստի երգերը ժամանակ առ ժամանակ են փոփոխության ենթարկվում, թե ըստ տրամադրության է։ Լավ, փոփոխվում է շատ։ Փոփոխվում է շատ սպոնտան, օրինակ, Դա ինչ-որ լավ տրամադրության հետ է կապված։ Միանշանակ հոգեվիճակ, իրավիճակ, նայած, շատ-շատ տարբեր ու սպոնտան։ Օրինակ, ինչ որ հաղորդման շրջանակներում ինչ որ հետաքրքիր երգ եմ լսում, շազամում եմ եւ ավելացնում եմ իմ playlist։ Օրինակ, ռադիոյով շատ տարբեր կամ ինչ որ անգամ ինչ որ անծանոթի մոտ, հա, ինչ որ լսում ես ու Իսկ ավելանում է։ օրինակ այդ երգը հավանում ես, ինչ որ մի X երգ, որ հավանում ես, անընդհատ լսում ես դա, թե թողնում ես հենց երգը վերջացավ, արդեն անցնի հաջորդ երգին։ Կան երգեր, որոնք որ repeat-ի վրա են։ Հա, կան երգեր, որոնք որ repeat-ի վրա են։ Բայց նայ, օրինակ իմ կյանքում playlist-ում լինում է, որ ինչ որ երգեր շատ եմ լսում, զզվում եմ։ Միանգամից հանում եմ, որտեղ ասում Հանում ես։ Հա, հա։ Թե ուղղակի չես լսում։ Չէ, հանում եմ։ Հանում եմ, որտեղ ասում եմ, սիրում եմ մաքուր։ Լուրջ, ես վերջերս մի քանի երկար հանել եմ, օրինակ։ Իսկ ինչ հետ է կապված, որ զզվել ես։ Դե արդեն շատ եմ նստել ականջիս։ Իսկ լինում է, որ ինչ որ հիշողության հետ կապված լինի։ Հա, չէ։ Չէ, ինչ որ բանի հետ Տեղերով կապես։ փոխվել եք հիմա, էլի։ Հա, հա, բայց ինչ կլինի որ։ Հա, չլինի, չլինի։ Դե չլինի, չլինի։ Չէ, իրականում դե պետք է, սրա մասին պետք է խոսալ, որտեվ playlist-ը, ասում եմ, մարդուն նկարագրում է, էլի, թե իր playlist-ում ինչ կա։ Ես, եթե չեմ սխալվում, playlist-ումդ կա վրացերեն, Շատ տարբեր լեզուներով երգեր։ իսպաներեն, էլ ինչ լեզվով կլինի քո playlist-ում։ Այ, տարբեր, արաբերեն, թունիսերեն, հա, չէ, տենց։ տենց գործեր չէ։ Դա արաբերեն։ Թունիսերեն, թունիսերեն կա օրինակ, կա, երևի ռուսերենն է, որ ամենակիչն եմ լսում։ Ահա։ Հիմա օրինակ playlist-իդ որ երգն է, որ ականջիդ շատ նստած է, դու հիմա կլինի տխուր, կլինի ուրախ, մենք չենք նեղվում այդ ամեն ինչից, ու որ մտքիդ գալիս է առաջինը, կարաս դրա մասին բարձրաձայնես։ Գուցե փորձենք կարողանալ, չնայած մենք ամեն ինչ կարող ենք անել, քեզ օգտակար լինի։ Վերջերս ես վերջապես գտա այդ երգը, ես իրան լսել էի թեքնո տրեք տարբերակով, վոկալը մեջը, բայց ինքը թեքնո տրեք էր, ու ես փորձում էի այդ երգը գտնել, բայց ես ոչ այդ թեքնո տրեքի անունն էի հիշում, ոչ էլ այդ երգի։ Ինչ երգ է։ 3 տարի, ես 3 տարի ման եմ եկել այդ երգը։ Ոյ քոր։ Ու վերջապես գտա։ Թունիսերեն է այդ երգը։ Հա։ Կոչվում է Թունիսերեն։ Հա։ Էլի հայերեն չի։ Չէ։ Բայ։ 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 Ինչի։ Ես իմ Վրացերեն, Թենիսերեն, հա, չեմ հասկանում։ Տունիս, Տունիս։ իսպաներեն, Հա, թունիսերեն, Հա? Մոանա։ Հիմա դու այնպես բաներ ես ասում, որ մենք մեզի վատ ենք զգում։ Լեզու չգիտենք։ Ես էլ չգիտեմ։ Հա, պրոստը սպոնտան ասում ես բառերը։ Չէ, ես լեզուն չգիտեմ, բայց երգը գիտեմ։ Երգը գիտես։ Դա նշանակում է, որ լեզուն գիտես։ Չգիտեմ, ոնց գիտեմ։ Այ մարդ ինչ Բայց չեմ խոսում ես այդ Դրա լեզվով։ չափով գիտես, այդ չափով գիտես դու։ Հասկացել Ինչ եմ։ երգ է։ Յումա, Smack։ Ով գիտի այս երգը։ Ես գիտեմ։ Հա։ Հա։ Բայց թունիսերենը ասեմ քեզ, լեզու չի, ինքը արաբերենի բարբառ է։ Հա, այո, հա, այո, դիալեկտ է արաբերենի։ Հետևորդների համար եմ ասում սա, որպեսզի Այո, ճիշտ ես։ ուրիշ բան չմտածեն։ Արաբերենի դիալեկտ։ Ով կարա։ Դու։ Սա բոլորս կարանք։ Ոնց։ Կհասկանանք։ Վաու։ Վլադ, այս Ջոն։ տեղը գրավել են, ասում են, հեսա բոլորս կարան ենք։ Բա ես ուրիշ վարդագիտական եմ ատ։ Մի րոպե, դու գիտես իրանց ես բացատրում, հա, ինչ են անելու։ Ինչ է, հələ մի հատ արա, ինչ է։ Հետո մա զանգ գալիս, հետո մա զանգ գալիս։ Զանգում ես բա կանոնահարին, հայարփին, որ վերցնի, ասի լսում եմ։ Հələ ինչ ա, գիտեք դրա մասին։ Կարող եմ մի հատ լսեք։ Կարող եմ մի հատ լսեք։ Այ, անգամ ինչ չեն լսում։ Տոնայնությունը ասեմ, մի մինոր ա տոնայնությունը։ Ահա։ Մի։ Հա, փչ։ Դե Relax Project-ը միշտ պատրաստ։ Ռաֆս միշտ անկյունում կանգնած։ Բան չի անում։ Պատրաստ ենք։ Վաու։ Հա, կարանք այսինքն։ Չէ, ապրեք, ապրեք։ Վաու։ Ես վերջում Քանի վայրկյան, կասեմ շնորհակալություն տղերք եւ աղջիկներ։ Այո։ Ես եմ։ Տեսաք, հիշեցի։ Բայց այս անգամ ասա աղջիկներ ու տղերք, էլի։ Լավ, աղջիկներ եւ տղերք։ Այո։ Որ խնդրեմ ծուխն էլ կտաք։ Ապրես։ Էй։ Բահաշտի մի ֆեշի տևի հույը Զինի ամոսու բրահլամ է բույը Բահաշտելի Վերի խետիլ ես մեն Բահաշտելի Վերի հետիլ ես մեն Զոնքը տարը твоя խասլդուա Ժեյշ վրա կուբրակ լասմ խումա Բահաշտելի Welcome giving me Բահաշտելի Welcome giving me Խզրը ғամզա աշկի տիֆլալուլը Վախտիլ կիլմսեն եդեն մահլուլը Բահաշտել սմակ Բունավ մա բաշնալղակ Բահաշտել սմակ Բունավ մա բաշնալղակ Վերջ։ Այո։ Ապրեք, ապրեք։ Relax Շնորհակալություն։ Project Մոհաննա։ Այնտեղ մի պահ զգացի, որ ուզում ես ինձ հայհոյես։ Հա, ինչ ոնց ես կարողանում էդի մի հատ ինձ ցույց կտաս Ես ոնց է այսպես գրած։ եմ Ինձ թվում է, այս գրում լեզուն իմ գիտես համար, ոնց ա բայց ես նույն ձև քո պես, ես մուզիկալն եմ ընկալում, հա։ Լսում եմ, հետո իմ համար բառերը գրում եմ։ Զեհնա այմու սուբրահմի բոյա տվահաշտիլվի վերիխտելդի այսմին Ստացվում է, Սիրան։ Զանի զանիտորի տվայս խալսի դու չէ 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 Դժվար է, չէ, իրականում շատ դժվար է, դե ապրիր։ Ես ուր լեզուն ուր, էն էլ արաբական լեզուն ուր, էլի հին լեզուն, քանի որ այսօրվա իր պլեյլիստյան երգերը ոչ հայկական էին, ուստի մենք խաղանք խաղ, որտեղ կլինեն հայերեն բառերով, Ահա։ ինչ որ երգեր։ Ահա։ Ես դրա մասին տեղյակ չեմ։ Դե ինչ Դու էլ ես խաղում։ Հա, իրար հետ ենք խաղում, դե ես չխաղամ։ Դե կարող ենք խաղը սկսել, սե դե լա ասա, ինչ ա գալիս։ Հեշտ բառերից սկսենք։ Հա դժվար էլ կա։ Հա, բա ոնց։ Վայ մաման։ Դավայ։ Սեր։ Ահա, սեր։ Դե երգի։ Սեր։ Դե Իսկ երգի։ հայերեն չէ, պիտի լինի Այո, երգը։ այո, այո, սա հայկական, Հայաստանում ենք։ Առանց սեր չկա գարուն, Okay։ առանց սեր չկա մի տուն, Ահա։ առանց սեր անզոր եմ ես, բերնդենդե։ Առանց սեր Չկա գարուն, Հեյ։ Առանց սեր չկա մի տուն, առանց սեր անզոր ենք մենք։ Անզոր ենք, դե ասեք, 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 ուրիշ բառ ասեք։ Ինձ էլ խաղացրեք էլի իմ Հա, քեզ էլ են խաղացնում, հա։ Հաջորդը։ Ասա։ Ասա, Սեդա ջան։ Քամի։ Քամի։ Ես եմ։ Քամի փչիր, տար ինձ յարիս կողքին, տար ինձ փչում է հովը, սարից կանչում է, տենաս ով ա, քամի փչիր, տար ինձ մենակ եմ թողնել իմ յարին, հույս դու ուժ տուր իմ այս խավար ճամփին, իմ սիրած յարը չինար է, տանջանքներս անդադար է, օրեցօր ես տանջում եմ, օրեցօր ես տանջում եմ, օրերը ցուրտ են առանց ինձ, առանց քեզ, խոսքերը փուչ են առանց ինձ, առանց քեզ, սև աչքերը տխուր են առանց ինձ, առանց քեզ, աչքերը փայլում են առանց ինձ, առանց քեզ, օրերը ցուրտ են առանց ինձ, առանց քեզ, խոսքերը փուչ են առանց ինձ, առանց քեզ, սև աչքերը տխուր են առանց ինձ, առանց քեզ, աստղերը փայլում են առանց ինձ, առանց քեզ։ Yes։ Ապրես, ապրես, Ազի ջան։ Էսքանն էր։ Մի հատ էլ ասենք։ Էս էր ձեր թափը։ Բարդիները խշացին, բար։ Ասա, բառ ասա, Սետ։ Սար։ Սար։ Ես եմ։ Սա դու ես։ Սարերի հովի մեռնե։ Սարերի հովին մեռնա։ Էդի երգել ես։ Էդի գիտենք։ Ուրիշ։ Էդ Էդ ուրիշ գիտենք։ երգ եմ երգել։ Ուրիշ երգ ես երգել։ Էդի սարի աղջիկն ա։ Երգի։ Լավ, ուզում ես ուրիշ երգ։ Երգի։ Սարերի հովին մեռնե, Ջան։ հովին մեռնե, հովին մեռնե, իմ յարի բոյին մեռնեմ, բոյին մեռնեմ, բոյին մեռնեմ։ Մի տարի յար չեմ տեսել, տեսնողի Ջուխտ աչքին մեռնեմ, մի տարի յար չեմ տեսել, տեսնողի ջուխտ աչքին մեռնեմ։ Դե, ով ունի մեր հնարավորությունները։ Սեդա, ապրես։ Ինչի՞ ծափ չես տալիս։ Բառն էի մտածում քեզ։ Ուշ արդեն, ասելու։ ուշ Քեզ, արդեն։ քեզ, քեզ։ Ինձ ես ասում։ Քեզ, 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 կրակի պես քեզ աղջիկ ես։ Ասա, Քանի որ մահանամ Բոբիկա, քեզ ասեմ Բոբիկ ջուր։ Բոբիկ ջուր ու երգն ես ասում։ Երգում ես պրոստը։ Բոբլիկը ջուր մի երա, բոբլիկը ջուր։ Ախ իմը փոքրիկը տոտիկներինը հարկավոր է կոշիկ, կոշիկ, որ իմը փոքրիկը տոտիկները չմտնին փուշիկ, փուշիկ։ Ախ իմը փոքրիկը տոտիկներինը հարկավոր է կոշիկ, կոշիկ, որ իմը փոքրիկը տոտիկները չմտնին փուշիկ, փուշիկ։ Ձավաձեղը դեղինա, ոչինչ, ոչինչ, աչքսը դեիսերինա, ոչինչ, ոչինչ, բառը սխալը երգեցինք, ոչինչ, ոչինչ, ախ իմը փոքրիկը տոտիկներինը հարկավոր է կոշիկ, կոշիկ։ Էսա, այսօր էսքանը, այսօր էսքանը, էս գիտեմ, ախպեր, հիմա ոտի վրա, ախ իմ փոքրիկ տոտիկներին հարկավոր է կոշիկ, չէ, լավ է, ապրես, Սեդա, մյուսին չգաս։ Դե կարելի է համարել խաղը ավարտված, հաղթեց բնականաբար Մոհաննան եւ Relax Project-ը։ Զիրոյանին էլ Չէ, ես միշտ պարտվողի դերում եմ, որովհետև ես հաղորդավարն եմ։ Հասկացա։ Ցավը տանեմ, այդպես է դրված, որ պիտի միշտ հաղթի հյուրը։ Ես էլ միշտ որ գնում եմ հաղորդումների, չգիտես ինչի հաղթում եմ։ Հասկացա։ Մեր այն առաջին հաղորդմանը դու երգեցիր երգ ու նվիրեցիր տղամարդկանց։ Ահա։ Այսօր կանանց ինչ կնվիրես, այստեղ նստած եմ, նայ, մի հատ։ Ինչ կնվիրես իրանց։ Հայերեն, հա, հայերեն։ Հայերեն։ Հայերեն, հա։ Երևանի աղջիկները, Երևանի աղջիկները, սիրունիկ են աղջիկները։ Ինչ կնվիրես։ Ես իրականում չգիտեմ ինչ նվիրեմ կանանց, բայց իմ մտքում հենց հիմա երգ է։ Ապա։ Ապա։ Որը որ կապ չունի այն ամենի հետ, ինչ որ դու ասում ես, որ նվիրեմ կանանց, բայց հենց հիմա ուզում եմ Relax Project-ի հետ մեկ այլ գործ երգել, Ախտնավերը։ Գիտեք, Բինգյոլը։ Էդ ինչ էր նա։ Հայերեն է։ Դու ասացիր հայերեն, չէ՞։ Հայերեն։ Հա։ Հայերեն։ Հա, հայերեն։ Տոնը, տոնը։ Տոնը։ Սեդա ժպտա։ Давайте, ախտանավեր։ Յա, դուք էլ եկեք Արտուր ջան։ Այո։ Սիրելի հետևորդներ, վերջապես մի երգ, որը ամբողջ բենդը տիրապետում է։ Գիտի, հայերեն։ Կտրեմ Relax Project, Մոհանա։ Արի երթանք սարնի բլուր, ես հեղնիմ ջուր, դու եղիր գոլ։ Ես հեղնիմ ջուր, դու եղիր գոլ, օй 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 օй, լաչ տնավեր։ Արի երթանք սարնի Բինգյոլ, ես հեղնիմ ծուխ, դու եղիր գոլ։ Ես հեղնիմ ծուխ, դու եղիր գոլ, օй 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 օй, լաչ տնավեր։ Արի երթանք ի վերին թախ, ես հեղնիմ թուփ, դու եղիր շախ։ Ես հեղնիմ թուփ, դու դարձիր շախ, օй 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 օй, լաչ տնավեր։ Ապրեք, ապրեք, չէ, ապրեք, լավ է։ Հալալա։ Չէ, այսքան որ պահել ենք, լավ է։ Չէ, ապրես Մոանա ջան, հայերեն վերջապես լսեցինք հայերեն մի երգ Մոանայի կատարմամբ։ Մոանա ջան, մեր հաղորդումը արդեն երկար ժամանակ է, ինչ եթերում է։ Տարբեր արտիստներ են եկել, երգիչներ, երգչուհիներ, ինձ մոտ խոսել ենք ու որպես այդպիսին ինքը սիմվոլիկա է, դու եթերաշրջանի վերջին հյուրն ես, բացումը եղել է քեզնով եւ եթերաշրջանի փակումը կլինի քեզնով։ Ես կխնդրեմ, որպեսզի դու քո տպավորություններով կիսվես մեզ հետ այս ժամանակահատվածում մեր հաղորդումները դիտելով, ինչ կարծիք ունես, ինչի վրա կարելի է աշխատել, ինչը կարելի է ավելացնել, պակասացնել, ասում եմ, քո վարպետյաց խորհուրդը տուր, որովհետև սիմվոլիկա կա այս ամեն ինչի մեջ, բացումը քեզնով եւ ավարտը քեզնով։ Եթերաշրջանի, բայց հետևորդներ չեն։ Ես նախ շատ-շատ ուրախ եմ ու շնորհակալ ու ինձ համար մեծ պատիվ է լինել քո հյուրը, լինել ձեզ հետ այստեղ մեկ տաղավարում եւ կրկնվեմ ձեզ հետ աշխատել։ Ես շատ-շատ շնորհակալ եմ իսկապես, որ ես ձեր առաջին եւ վերջին հյուրն եմ։ Եթերաշրջանի։ Եթերաշրջանի։ Այդ շեշտենք, էլի, Շատ հաճելի է։ Կարծում եմ ամենասիրունը որ կար, ամենասիրունը չէ, ամենասրտիցս որ կարամ ասեմ, որ սերը շատ լինի բոլորիս կյանքում, որովհետև սերը Աստված է եւ սերը միշտ հաղթում է։ Դու շնորհակալություն Մոհանա գեղեցիկ խոսքերի համար, շատ զգացված ենք մենք բոլորս, Relax Project-ը, թե ես, նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ եւ իմ մնացած հյուրերին, ովքեր այստեղ ներկա եղան եւ մասնակցեցին այս հրաշալի երաժշտական ոդկասթին, որը կոչվում էր Բառուբաս։ Շնորհակալություն մեր հետևորդներին, որ անխափան հետևեցին մեր հաղորդումներին։ Հուսով ենք, որ ապավել ենք ձեր տրամադրությունը, հուսով ենք, որ հուսախաբ չենք արել ու վստահ եղեք, եթե ինչ-որ մի բան էլ այն չի, ոչինչ, կլավացնենք։ Շատ շնորհակալություն ձեզ, ձեր աջակցության համար, շնորհակալություն բոլոր այն հյուրերին, ովքեր այստեղ իմ դիմացը նստած են եղել եւ շատ անկեղծ զրուցել ենք, անկեղծ երգեր ա եղել, անկեղծ իմպրովիզներ ա եղել, տենց չմտածված ինչ որ բաներ, նոտաները սխալ, այդ ամեն ինչը այնքան համով ու քաղցր ա, որ այդ ամեն ինչը ավելի ա հիշվելու։ Շնորհակալություն ձեզ, Ժողովուրդ ջան, իրականում շատ մեծ, ծանր աշխատանք եք կատարում։ Բնականաբար տեսախցիկներից հետևում, ովքեր աշխատում են օպերատորները, տղերք, ապրեք բոլորդ, շատ ապրեք։ Մկոն անդադ կադրում կտեսնեք, գալիս դուրս ա գալիս, Ռոնինով քշում ա։ Եվ իհարկե ռեժիսորին, Իկային, որ Վայ, վայ, անընդհատ վայ, Իկա, ապրես։ Չէ, Իկան այն մարդն ա, ով հավատաց Վլադին, որ կարա ինքը միկրոֆոն հագնի։ Այո, Իկա ջան, ապրես։ Իկան այն մարդն ա, որ հավատաց, որ ես կարող եմ լինել այս հաղորդման վարողը։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն Նոր Ալիք YouTube-յան հարթակին, շնորհակալություն այն մարդկանց, ովքեր ստեղծում են այս հրաշալի հաղորդումը, եւ իհարկե շնորհակալություն հայտնենք հաղորդման պրոդյուսերին Անուշիկ Խերունցին այս հրաշալի հաղորդումը ստեղծելու համար։ Եվ որպես այդպիսին, ամեն հաղորդման ավարտին ես խնդրում եմ, որպեսզի մեր հյուրը, իմ հյուրը եզրափակի այդ օրվա հաղորդումը։ Դու այսօրվա հաղորդումը ինչ երգով կեզրափակես։ Ավրորայի Runaway երգը։ Runaway? Ուրա! Runaway։ Ես օրինակ այդ երգը ռիլերով գիտեմ։ Հա, ճիշտ գիտեմ։ Runaway, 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 run։ Գիտեմ, ուրիշ բան եմ երգում։ Հա, գիտեմ, այ մարդ, գիտեմ։ Դե վայել ենք, կարող ենք։ Իրա տոնից։ Արի գնաց, հա։ Սեջ ջան։ Շատ սիրելի։ I was listening to the ocean. I saw a face in the sun, but when I picked it up, then it vanished away from my hands. Down. I had a dream I was seven, climbing my way in a tree. I saw a piece of heaven waiting patience for me down. And I was running far away. Would I run off the world someday? Nobody knows, nobody knows. And I was dancing in the rain. I saw the light and I can't complain. But no, take me home, take me home where I belong. No, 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 take me home, home where I belong. Oh, oh, no, take me home, home where I belong. No, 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 take me home, home where I belong. I can't take it anymore. Մոհանա, շնորհակալություն, ապրեք շատ։ Շնորհակալություն, Մոհանա, ապրես, շատ գեղեցիկ երգով եզրափակեցիր Բառուբաս երաժշտական փոդքասթը, բայց որպես այդպիսին սա հաղորդման ավարտ էր։ Բայց ինձ թվում է Վլադը ինչ որ բան ունի ասելու, որ տեղը չի գտնում, էլ այնտեղ կանգնած ժպիտով նայում է դեմքից։ Վլադ, բան ես ուզում ասես, ասա։ Այո։ Ասա։ Մի քիչ կուլտուրական կլինեմ, էլի։ Փորձի։ Ջիգերս, շատ շնորհակալ եմ քեզնից։ Ոխ։ Տենում ես շտանավալ։ Անցի լավ։ Երեխեք ջան, ձեզնից ապրեք թույն հաղորդման համար։ Հա։ Դե Զիրոյանը արդեն ասել է օպերատորներին, Նիկային, տենց Բոլորին ասել եմ։ Հա։ Մեկ էլ ուզում ենք մեր նոր երգով սենց ամփոփենք, փակումն անենք։ Եթերաշրջան է։ Եթերաշրջան է։ Օ, հա, տենց բան կա։ Հա, գիտեիք դուք։ Հա, ես չգիտեի։ Հիմա Լավ։ Դե լավ, եթե այդպես է, ես էլ ավարտեմ այսպես։ Շնորհակալություն, սիրելի հետևորդներ, որ հանդուրժեցիք Վլադին այսքան, մինչև հասնենք հաղորդման ավարտին։ Շնորհակալություն ձեզ։ Բաժանորդագրվեք Նորալիք YouTube-յան հարթակին, սպասեք նորանոր եթերներ։ Relax Project, Բառուբաս, մեր վերջին հյուրը Մոհաննան, կհանդիպենք, երբ հանդիպենք։ Լսենք ձեզ։ Բրավո։ Տանım տում տանım տանım։ Տարım տում տարım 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 տում տարım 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 տում տարım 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 տում տարım տարım։ Ապրեք։